Կաղավարում զրուցելու եմ քաղաքագետ Արթուր Խաչիկյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Խաչիկյան։ Եթե լինի այս սահմանազատումն ու սահմանագծումը, պիտի խնդրեմ խոսենք նաև մյուս անվտանգային վտանգների մասին, որը որ այսօր սպառնում է ոչ միայն Տավուշին, այլ նաև ամբողջ Հայաստանին այս պարագայում։ Իմ համար շատ դժվար է պատկերացնել, որ մենք հասանք այս վիճակին, երբ մենք տեսնում ենք, թե մեր ոստիկանները եւ սեբետ բերիտավորները ինչպես են հարցակվում հայ մարդկանց վրա, իրենց ստիպում լքել իրենց տները, շատ դժվար է պատկերացնել, որ մենք հասանք այսօրին, չնայած մենք ասել ենք դրա մասին։ Իմ համար շատ անհասկանալի է, ինչու մենք չենք կարող ստանալ հետևյալ հարցերի պատասխանը. Ինչ հիմքի վրա է այս նոր սահմանը որոշվում։ Եթե սա սովետական քարտեզ է, եթե սա Ալմատի պայմանագիր է, նշանակում է սովետական քարտեզ։ Որ քարտեզը, այդ քարտեզը մենք կարող ենք տեսնել։ Ալիևը ասում է քարտեզ չկա, որտեղ ես մտել եմ, այնտեղ էլ կմնամ։ Հարց առաջին, երկրորդը, այս երկու գյուղից հետո, ասենք բոլորին ծեծեցին, հանեցին, անցան հաջորդ 4 գյուղի։ Այդ 4 գյուղն էլ ենք հանձնում։ Հետո հարց երրորդ, դեպի այդ գյուղերը Ալիևը պահանջում է ճանապարհ։ Այդ ճանապարհն էլ ենք տալիս։ Հարց երրորդ, հաց չորորդ, Ալիևը հիմա պահանջում է Վարդենիսը, իսկ այդպիսի բան չի եղել, որ նա մի բան պահանջի ու չստանա այս խմբից, նա պահանջել էր Ղարաբաղը, ստացավ Ղարաբաղը մաս-մաս, նա պահանջեց Գորիս Խափան ճանապարհը, ստացավ, նա վերցրեց Սև լիճի մի մասը, վերցրեց Ջերմուկի բարձունքները, դրանից առաջ Աղավնոն վերցրեց, Բերձորը վերցրեց, հիմա վերցնում է Սոտկը վերցրեց, հիմա այս գյուղերն է վերցում, չի եղել, որ նա ինչ-որ բան ասի ու այս խումբը չզիջի։ Հաջորդը նա Վարդենիսն է պահանջում, դրանից հետո նա պահանջում է Սյունիկում մի քանի գյուղ, Տիգրանաշեն, որը մեզ կտրում է Իրանից, դրանից հետո նա պահանջում է Զանգեզուրի միջանցքը, ինքն էլ է պահանջում Թուրքիան էլ, եւ արդեն շինարարությունը համարյա ավարտել են։ Այդ ամեն ինչը մենք զիջելու ենք, թե չենք զիջելու, դրա պատասխանը կարելի է ստանալ, թե մեզ ասելու են մաս-մաս, որ մենք փողոց դուրս չգանք։ Եթե նրանք մի անգամից մեզ ասեին, դուք պատկերացրեք 18 թվին, երբ որ կներեք, այս բոլորիս խապել էին, ինձ էլ ներառել, որ մեզ խապեցին, հանեցին փողոց արևմտյան գրանտերով սնվող կանալները, որ ոգևորեցին ժողովրդին, դուրս եկան եւ մեր ամբողջ քաղաքակիրթ Եվրոպան մեզ ծափահարում էր, որ հետո մեր մասին անգամ չհիշեց պատերազմի ժամանակ։ Մենք որ դուրս եկանք փողոց, դուք պատկերացրեք մենք այն ժամանակ այդ բեմից, այդ թատրոնը, որ գնում էր 3 միլիոն վարչապետ, մեզ ասեին, մենք եկել ենք, որպեսի հանձնենք Ղարաբաղը, հանձնենք Հայաստանի որոշ գյուղերը, 7, 10, 8, հանձնենք Սյունիկի միջանցքը, հանձնենք Վարդենիսի գյուղերը, հանձնենք Սևանի մի մասը, այդ մարդկանց կդնեն խելագարի տեղ և կհանեն միանգամից բեմից, կասեն ներեցեք, դուք խնդիրներ ունեք։ Բայց պարզվեց, որ խնդիրները մենք ունենք, որտեղ մենք հասանք այս վիճակի, այս հարցերի պատասխանը լինելու է, թե չէ։ Հետո, եթե Ալիևը հիմա ստանում է արդեն բաց ճակատ Թավուշում, երբ ուզում է կարող է մտնել, հիմա մինչև Ալավերդի կարող է գնալ, մենք մեր զորքը հանում ենք այնտեղ, որտեղ պարզվեց մենք ծառերով ենք պաշտպանվում։ Այդպիսի բան, ես երկար ժամանակ զբաղվել եմ միջազգային պատմությունով, մի հատ տենց օրինակ միջազգային պատմության մեջ չկա, որ երկրի ղեկավարը ասի մենք ծառ ենք ծնկելու, որ պաշտպանվենք ինչ-որ մեկից, դա շատ տարօրինակ է մեղմ ասած։ Հիմա նա արդեն ստանում է բաց ճակատ, այսինքն իր հաջորդ պահանջը, երբ որ նա պահանջի Սևանի մի մասը, եւ մենք փորձենք ասենք չէ, եթե տենց բան ընդհանրապես հնարավոր է, որ մենք Ալիևին ինչ-որ հարցով ասենք չէ, նա կասի, դե ուրեմն մենք դիմենք ռազմական գործողություն, եւ բաց է հիմա մեր դրանով էլ սպառնում է ժողովրդին Փաշինյանը, այսինքն բազմաթիվ այդ հանդիպումները, որ եղավ Տավուշում, տարածքներ չզիջելու այլ ընտրանքը Փաշինյանի, դա պատերազմ էր։ Ներողություն ընդհատելու համար դուք նաեւ խոսեցիք Ալմատիի եւ խորթային միության քարտեզների մասին, այստեղ եւս հակասություն կար հենց ներսում, որովհետեւ արդարադատության նախարարությունը մի քանի օր առաջ հայտարարություն տարածեց, որ այս սահմանազատումն ու սահմանագծումը տեղի է ունենում ըստ հրճակագրի եւ քարտեզների, բայց եթե իսկ Նիկոլ Փաշինյան, երբ որ հանդիպեց բնակիչների հետ արդեն երրորդ անգամ համոզելու, լրիվ հակառակներ ասում, այսինքն այդ սահմանները նոր պիտի գծվեն, այսինքն որևէ հիմքով չի արվում այդ սահմանազատումը, այս հակասության մասին էլ կուզեմ խոսենք։ Դե դուք ամեն ինչ ասեցիք, սա հակասություն է, այսինքն անորոշություն է, այսինքն որևէ հիմք չկա այս սահմանը գծելու, այսինքն Ալիևը ամեն ինչ ուժով է ստանալու, եւ սովետական քարտեզների մեջ Սյունիկի, Զանգեզուրի միջանցք չկար, բայց նա դա ստանալու է, նա պահանջում է դա, այսինքն որևէ Ալմատի պայմանագրի մասին խոսալը դա աբսուրդ է, մանավանդ որ 35 տարի մենք դրա մասին չենք խոսում, եւ այս խումբը, որ եկավ իշխանության, չհիշեց դա, ասում էր, որ Արցախը Հայաստանի է, վերջ հիշում եք, հերթական խաբերություն։ Սա ակնհայտ ձախողված խումբ է,
որը հիմա անցել է փաստորեն բռնապետության, դարել է բռնապետ, դիկտատուրա, և տերորի ենթարկում մարդկանց, ցավոք սրտի գտնվում են մարդիկ, ովքեր պարգևավիճարներ ստանալով ծեծում են կանանց, ծեծում են ուսանողներին, ծեծում են անչափահասներին։ Մենք հասանք դա, դա էլ մեր թավշա դեմոկրատիան։ Էլ ինչ բացատրեմ, ասեք էդ էլ ասեմ։ Նաև դուք նշեցիք, որ սա միայն տավուշը կոպիտ, ասպես ասաց, միայն սկիզբն է, նաև շատերը խոսում են այն մասին, որ տավուշում հնարավոր է կրկնվի այն սցենարը, որը որ եղավ Արցախում, որովհետև փաստացի, ինչպես դուք էլ նշեցիք, մենք հենց թիրախում ենք, նշանառության տակ ենք, դուք ինչքանով եք հավանական համարում այստեղ նաև Արցախի սցենարի կրկնությունը, խոսքը նաև շրջափակելու և ի վերջո տեսանք Արցախում ինչ սարկացումներ տեղի ունեցան։ Մենք ասել ենք, և ես իմ ընկերներս տարիներ առաջ, որ սա է լինելու Արցախի վաղճանը։ Ասել ենք, ոնց ասենք, նենց էլ եղա։ Ինչ որ դուք տեսնում եք հիմա այդ գյուղերում, դա Արցախի մոդելն է, փոքր Արցախ, չէ՞։ Հաջորդ Արցախը մենք ենք։ Կրկնում եմ, չի եղել նենց բան, որ Ալիևը ինչ-որ բան պահանջի, այս խումբը չզիջի, որովհետև նրանք մեզ ասում են, եթե չզիջենք պատերազմ լինելու, եթե զիջենք, էլի է պատերազմ լինելու։ Դուք մեր ժողովրդի տեղ լինեք, չեք խելագարվի, ես կխելագարվեի։ Նա հիմա պահանջում է Վարդենիսը, նա ասում է, որ դա է մեզ պետք։ Իր քարտեզներում Սևանի կեսը Ադրբեջանն է։ Այսինքն Սևանում ապրող մարդիկ թող մտածեն, թող այս կադրերը լավ նայեն, ոնց որ մենք նայում ենք արցախցիների արտագաղթին, որը ամոթաբար ոչ մի երկիր չդատապարտեց, ոչ Ռուսաստանը, ոչ Արևմուտքը, մի բառ չասեցին, ցեղասպանություն եղավ 120,000 մարդու դեպորտացիա, ոչ ոք ոչ մի չասեց։ Այ դուք որ դա նայում եք, դուք չեք կարծում, չէ՞, որ ձեր գյուղը գալու դա։ Հիմա դուք դառաք արցախցի, չէ՞, այս երկու գյուղերի բնակչությունը, որը քանի տոկոսով էր ընտրել, այս խումբը 60-55-60%, չորտես թվեր եմ տեսել, հա, դե էդ էլ տեսակ։ Հաջորդը ոնց է կարծում, որն է լինելու, եթե Արցախ ասում է, եթե Ալիևը ասում է, ինձ Վարդենիսը պետք, Սյունիքը պետք, հետո ինչպես մենք նշեցինք, խոսում ենք ձեզ հետ, երկու օր առաջ նրանք պաշտոնապես հիմա բան են ստեղծել, հեռուստատեսության կանալ են ստեղծել Արևմտյան Ադրբեջան, այստեղ ոչ Վարդենիսի հարցն է, ոչ 6 գյուղի հարցը, ոչ մի բանի հարց չի, մենք իրանց տարածքն ենք, նրանք մեզ պաշտոնապես հիմա ունեն Արևմտյան Ադրբեջանի կառավարություն, մեր ամբողջ տարածքը Ադրբեջան է ըստ իրենց, սա Թուրքիայի վրեժն է մեզանից, որ մենք դեռ խոսում ենք Արևմտյան Հայաստանի մասին, նրանք ասում են խոսում ենք, դե հիմա դուք կդառնաք Արևմտյան Ադրբեջան, դա իրենց վրեժն է, սրա ո՞ր մասը պարզ չի, ես չեմ հասկանում, նրանք ասում են դուք ստեղ չպետք է ապրեք, դուք ստեղ ռուսներ են ձեզ տեղ բերել, օգտագործում են պատմության մի հատվածը, որ իրենց հարմար է, ասում են ձեզ ռուսներ են այստեղ բերել, մենք ձեզ տեղից կվրնդենք, դուք Արևմտյան Ադրբեջան եք, և մինչև հիմա ինչ որ ասել են, նրանք վերցրել են ուժով, այս խումն էլ չի կարողանում պատասխանի այն հարցին, դուք ո՞նց եք դիմադրելու, եթե ասենք վաղը նրանք փորձեն ուժով վերցնել Սևանի արևելյան ափը, դուք ինչ եք անելու, ինչով եք պաշտպանվելու, եվրոդիտորներ եք բերելու, որ բլոկնոտներով տանկերին խփեն, թե ինչ են անում, թե ինքնաթիռները բաներով, հեռադիտակներով են խփելու, ինչ են անելու, կամ դուք ինչ եք անելու, դուք այսքան տարի, մի քանի տարի անցավ պատերազմից հետո, դուք հակադրոնային ինչ-որ պաշտպանական համակարգեր ձեռք բերել եք, ես չգիտեմ դրա մասին, ինչ եք անելու, Սյունիքի միջանցքը ո՞նց եք պաշտպանելու, եթե նրանք ուժով վերցնեն, Թուրքիայի Ադրբեջանի դեմ ինչ եք անելու, անցակետ եք դնելու, դրոնով խփելու են, վերացնել են, ինչ եք անելու, դուք կարող եք բացատրեք, ինչի հիման վրա է սա կատարվում, և դուք ինչ կարող եք մեր ձեր ժողովրդին, համարենք, որ մենք իրենց ժողովուրդն ենք, ինչ եք ասելու, ոնց եք ապահովելու մեր անվտանգությունը, որտեղ ձեր այդ ամբողջ քաղաքականությունը արևմուտքի վրա հույս դնելը տապալվեց ամենամեծ ձևով, ամենայդ սպեկտակուլար անգլերեն ասում են, պայթեց, ֆեյերվերքի պես պայթեց ձեր այդ արևմտյան հույսը, ձեզ Բրյուսելում տվեցին տանձի պոչ, ասեցին ոչ դաշինք կլինի, ոչ ՆԱՏՕ կլինի, ոչ անվտանգության երաշխիք կլինի, այն բոլոր բաները, որ Ուկրաինային առաջարկում են և տալիս են արդեն, մեզ ոչինչ չեն տալիս, անգամ Եվրոպայի ընդհանրություն, անգամ ազատ վիզաների ռեժիմ, ոչինչ չտվեցին, ոչինչ չստացան, այս ամբողջ քաղաքականությունը պայթեց փուչիկի պես, հիմա ինչ եք անելու, այդ հարցը մենք կարող ենք այդ պատասխանը ստանալ։ Դե ինչպես անվտանգության երաշխիքը, ինչպես երեք նշեց, եթե խնդիրը դպրոցի Երևանն է, այսինքն եթե դպրոցը մեկ ծառ կարող է տնկել և դրանով անվտանգություն երաշխավորել։ Գիտեք, մենք պետք է այդ անձին արցան կառուցենք, այդ արցան տնենք, որովհետև այսպիսի բան չի եղել մարդկության պատմության մեջ, որ երկրի ղեկավարը այսպիսի հայտարարություն անի, մեր ժողովրդին ցեղասպանում են, դա մեր գործը չի, մեր ժողովրդին ցեղասպանում են, դա ուրիշ պետության գործն է, մենք ծառ ենք տնկելու, որ պաշտպանվենք, սա կամ ասում եմ խնդիրներ են հոգեբանական, որը պետք չէ որևէ ձևով վիրավորել, իհարկե, բայց օգնություն է պետք, կամ սա շատ բացի բաց ձևով մեր ժողովրդին ծահորում են, մեզանից վրեժ են հանում,
թե ինչով ենք մենք նեղացրել այդ մարդկանց, ես չգիտեմ, գուցե ինչ-որ անհաջողություններ են ունեցել իրենց կյանքում, բայց այսպես վրեժ խնդիր լինել սեփական ժողովրդի sense ձեռ առնել մարդկանց, որ դուք ծառ եք ընկել, 5000 տղա մահացավ այդ պատերազմում, մենք դա հիշում ենք, թե արդեն մոռացել ենք, թե առևտուրի մասին ենք մտածում, թե այդ 5000 տղան ինչպես ասվեց, մահացան նրա համար, որ որոշ մարդկանց դավաճան չասեն։ Այսպիսի բան, որ մենք կուլ ենք տալիս, այս ամեն ինչին դիմանում ենք, ես էլ ինչ ասեմ։ Պարոն Խաչիկյան, կուզեմ նաև խոսենք այսօր տեղի ունեցածի մասին, կիրանցում, ոստիկանության գործողությունների մասին եւ առհասարակ այս վերջին օրերին կիրանցում տեղի ունեցողի փակ ճանապարհների եւ քաղաքացիների բնակիչների դիմադրության մասին։ Ես այնտեղ չեմ եղել, ես փորձում եմ շատ օբյեկտիվ լինել, չեմ եղել, բայց ըստ այդ կազմերի, որ ես տեսել եմ, դա բռնություն էր, բռի ուժ էր։ Բռի ուժով այդ մարդկանց ցրելը, չգիտեմ, որքանով ճիշտ էր, երևի ճիշտ չէր, բայց ես իմ աչքերով տեսել եմ, ինչպես էին ծեծում մարդկանց, բանը, քաղաքի կենտրոնում, Պրոսպեկտում, բանի, Բևերի ցույցներ, ես գիտեք, Բևերին ժպիտով են վերաբերվում, իմ համար դրանք լուրջ չեն, բայց այնուամենայնիվ մարդկանց այդպես գազանաբար ծեծելը դա շատ սխալ է։ Մենք կարծում ենք 6 տարի առաջ, որ մենք դարանք թավշյա դեմոկրատիա, սա ինչ թավշյա դեմոկրատիա է, որ դուք ցուցարարներին, խաղաղ ցուցարարներին ծեծում եք, այս մարդիկ փորձում են իրենց տները պաշտպանել, որ փաստական չդառնան, եւ մենք մինչեւ հիմա, օրինակ այդ բերետներին, հա, որ ծեծում են մարդկանց կամ հարսակուի մարդկանց վրա, իրենց որ հարցնենք, դուք հասկանում եք այս սահմանը ով է գծել, ով է այս սահմանը գծել, ինչի հիման վրա, նրանք դեռ պատասխան ունեն, վառը այդ մարդիկ, բայց մի մասը այդ ոստիկանների եւ սև բերետների, կարմիր բերետների, նրանք էլ են, չէ՞, երևի ոչ միայն քաղաքից, այլ գյուղերից։ Եվ հաստատ մարդիկ կան, որոնց գյուղերը այդ վարտենիսում էլ կլինեն, Սյունիքում էլ։ Այդ մարդկանց հարցնենք, դուք համոզված եք, որ վաղը ձեր գյուղը չի գա նույն բանը, ինչ որ եկել է այս մարդկանց մոտ։ Մի հատ գնանք վարտենիսում խոսանք մարդկանց հետ։ Դուք ո՞նց եք կարծում, հաջորդը ով է լինելու։ Եթե Ալիև ասում է, ես վարտենիսն եմ ուզում, ու մինչև հիմա չի եղել, որ նա մի բան ասի, ուզում եմ, այս խումբը ինչ որ ձևով դիմադրի։ Վարտենիսները տեղյակ են։ Սևանի բնակչությունը տեղյակ է, որ դա արևմտյան Ադրբեջանն է։ Սյունիքի մարդիկ ինչ են մտածում։ Թե էլի էս գյուղացիների պես ասելու են՝ մի եկեք ստեղ, բան եկա, ինչ էին ասում, քաղաքանացնում եք, բան եկա, անում խառնում եք։ Հա, քաղաքանացնում եք, խառնում, ահա, էս էլ բան։ Կամ քաղաքականությամբ մենք չենք զբաղվում։ Մենք չենք զբաղվում։ Տեսակ ինչ եղավ։ Հա, էս քաղաքականություն չի, երբ որ թշնամին գալիս է ձեզ դեր տնից հանում, ա դա քաղաքականություն չի, դա զավթում է։ Դա քաղաքականություն, դա հայրենիք ունենալ չունենալը։ Ընդհանրապես մեր հանրությանը պետք է հարցնել այն մարդկանց, ովքեր ջազի ֆեստիվալ են գնում, վաղ չեմ ասել, գնան գարեջրի ֆեստիվալի, այդ ուտոցի խմոցին, որ տեղի անում, այդ մարդկանց հարցնեն, դուք համոզված եք, որ դա ձեզ չի վերաբերվում։ Սա այստեղից 2 ժամ է մեքենայով, սա ոչ Բրազիլիայում է տեղ ունենում, ոչ էլ Նոր Զելանդիայում։ Սա այստեղից 2 ժամ մեքենայով, 2 ժամ դուք հասնում եք այդ տեղը, որտեղ սա կատարվում է։ Դուք ինչու եք մտածում, որ դա ձեզ չի հասնի, որ դա ձեզ չի վերաբերվում։ Այն մարդը ասում է, դուք արևմտյան Ադրբեջան եք, Իրիվան եք դուք։ Դուք Իրիվանում եք ապրում։ Ինչու եք կարծում, որ ձեզ դա չի հասնի։ Մի հատ հարցրեք էլ այդ մարդկանց, ինձ հետաքրքիր է։ Դա այո, Ադրբեջանի տարածքային նկարտումները եւ այս վերջերս բավականին ակտիվացել է քարոշչա մեքենան արևմտյան Ադրբեջանի, ոչ միայն հեռուստաընկերություն, այլեւ տարբեր հոլովակներ, որոնք որ տարվում է պետական մակարդակով։ Այո, բայց դա շատ բնական է, որովհետեւ եթե ագրեսորը զգում է, որ դուք թույլ եք ու դուք նա ինչքան ձեզ խեղդում է, այնքան դուք զիջում եք, նա շարունակելու ձեզ խեղդել։ Դա բնության օրենքն է, դա միջազգային հարաբերությունների օրենքն է։ Ուժը, երբ որ զգում է, որ դիմադրություն չկա, շարունակում է առաջ գնալ, եւ դուք շարունակում եք զիջել, հետ քաշվել։ Ինչպես Հիտլերին Չեխոսլովակիան սկզբից մի մասը տվեցին, հետո նա ամբողջ Չեխոսլովակիան կուլ տվեց, հետո Լեհաստանը կուլ տվեց եւ այլն։ Մենք ունենք մեր կողքը 2 էքսպանսիոնիստ պետություն, Թուրքիան, որ ուզում է ստեղծել նոր Օսմանյան կայսրություն, մեր սիրելի եվրոպական բոնբոն ուտող ընկերները բացարձակ չեն խոսում դրա մասին, որ նոր Օսմանյան կայսրություն է ստեղծվում, մեր վրայով է դա անցնելու։ Արևմտյան Հայաստանը քիչ էր, որ ոչնչացվեց, հիմա արևելյանն են ոչնչացնում, ոչ մեկին դա չի խանգարում, Եվրոպան ոչինչ չի ասում դրա մասին, շատ լավ ընկերներ են Ալիևի հետ, Վունդերլայնը իր մեռավ ձեռները պաչելով, իրանք բան ասում են, մեր դաշնակիցները ստեղ Թուրքիան է եւ Ադրբեջանն է, ոչ մեկին չի խանգարում, որ նրանք Օսմանյան կայսրություն են ստեղծում, մարդու իրավունք, բան, Թուրքիան Սիրիայում արդեն մի 6 թե 7 տարի 30 կիլոմետրանոց զոնա է հաստատել անվտանգության, ոչ մեկ դրա մասին չի խոսում, հա, հանգիստ մտել են, մեզ էլ 120,000 մարդ քշեցին, հանեցին, հազարավոր տարիներ հայեր այնտեղ ապրեն, ոչ ոք դրա մասին չի խոսում, ով է մեզ գալու ստեղ ապահովելու անվտանգության։ 2 թշնամի ունենք, հիմա Ռուսաստանը 3-րդ թշնամի դարձրեցինք,
գնացինք արևմուտք, մեզ ծիծաղացին մեր երեսին փաստորեն։ Անդեղ էլ տապալվեցինք։ Հիմա ինչ էս ինչ քաղաքականություն է, այս քաղաքականությունը ուր է գնում։ Մենք չենք, ես չեմ հասկանում սա ինչա։ Կամ սա ուղղակի արտաքինի, արտաքին ուժերի պարտադրանքն է, որ մենք հանձնվենք ոչնչանանք։ Շատ շնորհակալ եմ, պարոն Խաչիկյան։ Հիշեցնեմ, տաղավարում զրուցում էի քաղաքագետ Արթուր Խաչիկյանի հետ։